Որը այսպիսի հարված կերտելի նրա դարպասին։ Արտասը քրաչ Յագանի փոխանցումը եւ եթե ես չեմ։ 26 ուսանել են 1 րոպե առաջ, հիմա հիանալի կերպով ստացվեց, շատ լավ քաղարկեցին մեր ֆուտբոլիստները, գնդած են եւ Յան Սոմերի համար բացած դարպասին այս հերո տարածությունից անրան են մեզ ցույց տալիս։ Իսկ սա քրաչ Յագանն է, հա, եւ մեր երկրպագունները։ Սպասենք հիմա իհարկե կհայտարարեն ավելի լավ